մեր ժամանակը սպառվում է նաև Արցախի կարգավիճակի մասին խոսեցիք։ Ադրբեջանը հայտարարում է, որ Արցախի խնդիրը իր համար լուծված է, ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահ երկրներից Ֆրանսիան և Միացյալ Նահանգները հայտարարեցին, որ խնդիրը կարգավորված չէ։ Դուք ինչպես եք տեսնում հանգուցալուծումը կամ հետագա քայլերը գործնականում, պարոն Խուրշուդյան։ Տեսեք, վերջի հանդիպումից հետո Ալիևի և Պուտինի, երբ որ մամուլում արտահոսք եղավ ռուսական, որ Ալիևը եկել է, գանգատվել է նաև Եվրոմիության ներգրավումից խառնվելուց արցախյան հարցերին, արցախյան կարգավորման հարցին, Պեսկովը մի հետարքիր հայտարարություն արեց, որ իրենք ողջունում են Եվրոմիության ներգրավումը այդ պրոցեսին այն շրջանակներում, որը ուրեմն մատնանշված է նոյեմբերի 9-ի հայտարարության մեջ։ Այսինքն ոչ թե ԵԱՀԿ Մինսկի շրջանակներում գոյություն ունեցող պայմանավորվածությունների և փաթեթների շրջանակներում, որոնք ենթադրում են նաև Արցախի կարգավիճակի հարց, այլ նոյեմբերի 9-ի հայտարարության մեջ նշված դեպքը, որտեղ չկա Արցախի ուրեմն կարգավիճակի մասին հարց։ Այսինքն դա ինչ է նշանակում։ Դա նշանակում է նորից, որ այո, միանշանակ համաձայն եմ պարոն Գրիգորյանի ասացի հետ, որ Ռուսաստանը առաջ է մղում ադրբեջանական օրակարգը, ադրբեջանի շահերը, որ իրար հետ լավ պայմանավորվել են, և Հայաստանի հանդեպ ինչքան շատ ունենա ազդեցություն, ինչքան մենք շատ թողենք, որ Ռուսաստանի ազդեցությունը Հայաստանի հանդեպ մեզ լինի, այդ ազդեցությունը օգտագործվելու է ի նպաստ Ադրբեջանի, որ մենք չանդրադառնանք, չարձագանքենք ադրբեջանական հարձակումների դեռ պետք է հետաքննություն լինի միջալոց, այդ 3 կիլոմետրը ոնց մտան ադրբեջանցիները, որ մենք ոչ մի կրակոց դրա դեմ չառանք։ Դա լուրջ իմ համար մտահոգիչ բան է։ Ես չգիտեմ, դեռ ռուսական ագենտուրան է աշխատել, թե ռուսներն են հրահանգել Հայաստանի իշխանությունին հանգարց չարձագանքեք, կամ խափել են, ասել են, մենք այդ հարցը կլուծենք, բայց մի ուրեմն կրակով մի արգելափակ, ես չգիտեմ, պետք է հետաքննություն լինի, շատ լուրջ հարց է դա։ Եթե անգամ ռուսները նման արգելանք են դրել, այսինքն Հայաստանի իշխանությունների որևէ ինքնուրույն գործունեությունը ստեղության բացառում եք, այսինքն որևէ մտածում եք։ Բայց դրա մասին, այդ եմ ասում, որ շատ վտանգավոր է, երբ որ դու ակնհայտ տեսնում ես, որ Ռուսաստանը սպասարկում է Ադրբեջանի շահը, հիմա չգիտեմ, փողով են առել, թե տենց են որոշել, որ ամեն դեպքում իրենց շահերը համակնում են, թե ավտոկրատ ռեժիմներն են ներկուսն էլ ուզում են ժողովրդավարական ռեժիմի դեմ պայքարել, էական չի հիմա հիմնավորումները, էականը փաստ են է, որ նա գործում է ադրբեջանական շահերից ելնելով։ Դա իսկ ո՞ւմ շահերից ելնելով է այդ դեպքում գործում Հայաստանի իշխանությունը, Ռուսաստանը բնական է ունի շահերը, իր երկրի շահերն է սպասարկում և նախ և առաջ այդ ամենի չհասկանալը, մենք մեր հարցադրումը հիմա ուղղված է Հայաստանի Հանրապետության իշխանությունների։ Ես ամենասկզբից ասացի, որ իմ մոտ տպավորությունն է, որ ոչ ադեկվատ վախեր կան իշխանությունների մեջ, որ հանգարց մի քայլ չանեմ, որ ռուսների դուր չգա և այլն, որը ադեկվատ չի, այդպիսի բան չկա, պետք է ավելի համարձակ լինել արևմուտքի հետ համագործակցության մեջ, ռիսկերը կառավարել, այո, ոչ մեկ չի ասում շատ կտրուկ ինչ-որ քայլեր արել, բայց պետք է քայլ առ քայլ ՄԱԿ-ի անվտանգության խորհրդին դիմելու համար ոչ մի թույլատվություն, ոչ մի տեղից պեչի, և ոչ էլ ռուսները կարան ասեն ինչի եք դիմել, որովհետև կներես, դու պարտավոր էիր աջակցել մեզ, չես աջակցել, մենք էլ դիմել ենք ընդդեղ, այդ հնարավորությունը իրավական և բարոյական կա։ Ես այդտեղ ուզում եմ արձագանքել մի օրինակով։ Դու գիտեք, որ միշտ Ռուսաստանը թույլ չէ տվել Հայաստանին, որ Հայաստանը ճանաչի Արցախի անկախությունը։ Օրինակ, երբ որ սեպտեմբերին սկսվեց պատերազմ, ես ինչ ասի, իմ կարծիքով պետք է Հայաստանը ճանաչի Արցախի անկախությունը։ Մինչ այդ ես դեմ էի ու բացատրում եմ, ինչու ես դեմ էի։ Մինսկի խումբ կա, ԵԱՀԿ-ի կապ ձևաչափ, դրանից դուրս գալը մեզ ձեռնտու չի ու բացատրություն տալիս էի, բայց երբ որ պատերազմ սկսեց… Ո՞ր սահմաններով, պարոն Գրիգորյան, ո՞ր սահմաններով էիք պատկերացնում… Նու հիմա այդ նյուանսները, հա, այդ վերջում կարելի է խոսել դրա մասին, նյուանսներ կան, շատ լավ հարց է, բայց ես հիմա այդ հարցը առանձին հարց է։ Ինչու մենք ասում ենք պետք է ճանաչես, քանի որ միջազգային հանրությունը չի դատապարտի դրա համար, պատերազմը սկսեց Ադրբեջանը, բայց դու գիտեք ով էր դեմ, Ռուսաստանը խորհուրդ չտվեց, բայց հետո պատերազմից հետո ինչ ասեց Պուտինը, մի հատ հիշեք, ասեց նույնիսկ Հայաստանը չճանաչեց անկախությունը Ղարաբաղի, չճանաչեց, որ Ղարաբաղը առանձին միավոր է, ուրեմն մենք համարում ենք, որ Լեռնային Ղարաբաղը, հստակ ինքը ասեց դա, ոչ միայն տարածքները Լեռնային Ղարաբաղը, նաև Լեռնային Ղարաբաղը անբաժանելի մասն է Ադրբեջանի, հիմա մենք դժգոհ ենք ու ճիշտ ենք անում, որ դժգոհ ենք, բայց նույն Ռուսաստանը չթողեց, որ մենք անկախությունը ճանաչեինք, հետո ասեց դուք չճանաչեցիք։ Այս մտայնությունը Ռուսաստանի իրոք մեզ համար շատ վտանգավոր է։ ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդ մերոնք չդիմեցին, դա գրեթե հայտարարված բան է, հենց
դրա իշխանության կողմից, գրեթե հայտարարված բաներ, հենց դրա պատճառով, որ Ռուսաստանը դեմ էր, ինքը ասում էր, այնտեղ անցանկալի կարող է զարգացումներ լինեն, ես դեղ պարոն Խորշուջյանի հետ համաձայն եմ, այս կախվածությունը ուժեղ Ռուսաստանի քայլերից բերում է ուղղակի մեր պետության կործանման